Դիանա Գրիգորյանի «Գոյամարտ» հեռուստասերիալի նկարահանումները շարունակվում են։ Հեռուստադիտողները դիտում ու քննարկում հեռուստասերիալի հերթական սերիան։ Լեո, զգացե՞լ ես, որ քո համառության պատճառով եղբայրներդ հերթով հայտնվում են հիվանդանոցում։ Էս Լեոն և մեղավոր ա, և լեզուն իրան չի պահում։ Կարծում եմ, Ավոն չի մահացել, եթե մահանար, շատ անիմաստ ու անհասկանալի կերպար կմնար։ Իմ կարծիքով դեռ Ավոն վերադառնալու ա ու իր եղբոր վրեժը լուծի, պապին էլ արդեն ոնց որ թե ուզում ա Ավոյին ների։ Էս Լեոն ինչ անտանելի ա դարձել, անընդհատ Դավիթին գցում է պրոբլեմների մեջ։ Լեոյի պահվածքը դարձել է անտանելի, անշնորհք։ Բայց ինչ հաստագլուխն ես, Լեո, Դավիթի կյանքը կերար, այդքանից հետո էլ ձայնդ չես կտրում։ Վովան շատ մեղք է, գրում են հեռուստադիտողները, իսկ բժիշկները ոստիկանություն չեն կանչելու։ Ահա այսպիսին էին այսօրվա սերիայի մեկնաբանությունները։ Եթե համակարծիք չեք, ապա գրեք ձեր կարծիքները, յուրաքանչյուր կարծիք կարևոր է։ Լեոյի սիրտը վատ բան էր կանխազգում, դրա համար էլ չէր ուզում, որ Լեան դուրս գա հիվանդանոցից։